Դեմարդեմ անկեղծ խոսելու երկկողմ ցանկությամբ Արցախի խորհրդարանական ուժերի ներկայացուցիչները ճանաչողական այցով ժամանած թուրք գործիչներին են հյուրընկալել։ Հայկական կողմերը ի սկզբանե ցեղասպանության թեման եւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները տարանջատում են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության թեմայից։ Թուրք գործիչները Սումգայիթի եւ Բաքվի ջարդերը նաեւ ապրիլյան պատերազմում ծեր թալիշեցիների խորտանգման փաստերը մեջ բերելով նշում են որոշակի կապ ամեն դեպքում կա։ Ինչպես 1918-ին Բաքվում Նուրի Փաշայի կողմից հայերի կոտորածը, այնպես էլ այս դեպքերը։ Մենք համարում ենք ցեղասպանության քաղաքականությունը Թուրքիայի տարածքից արտահանելու եւ դրսում շարունակելու փորձ։ Թուրք գործիչները նաեւ Արցախի արտգործնախարարությունում են հյուրընկալվել, Արցախից ստացած տպավորությունների մասին լրագրողների հետ հանդիպմանն են խոսել։ Քաոտիկ մի ortam bekliyordum. Son derece işleyen bir Մինչ այդ ունեցած տեղեկություններով սպասում էինք այստեղ քաոսային իրավիճակ տեսնել, բայց գալով կայունություն տեսանք եւ զարգացող երկիր, հասարակությունն էլ հանգիստ է, խաղաղ։ Այդ առումով իրականությունը մեր սպասումներից այլ էր։ Զարմանալու մեկ այլ առիթ էլ արցախցիների հետ շփվելիս ունեցան, իրենց հանդեպ ճշնամանք չեն նկատել, մարդիկ բաց են շփումների համար։ Sokaktaki insanlardan da çok olumlu tepki aldık. Փողոցում պատահական մարդկանցից էլ մենք շատ դրական վերաբերմունքի արժանացանք, իսկ դատիվանքում ուխտավորների մի խումբ անգամ եկավ ողջագորվեց մեզ հետ։ Bizi burada görmekten mutluluklarını ifade ettiler. Եթե ցեղասպանության թեման արդեն հաջողվել է Թուրքիայում տաբուից հանել, ապա Արցախյան թեման դեռ փակ է մնում։ Գլխավոր պատճառը Բաքվի քարոշչությունն է։ Արևմտահայոց ազգային համագումար միջազգային կազմակերպության ազգային խորհրդի հիմնադիր անդամ Արագ Ածախոյանի ուղեկցությամբ Արցախ ժամանած թուրք գործիչները վստահեցնում են, փորձելու են իրականությունը ներկայացնելով հենց Թուրքիայում հակազդել Բաքվին։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, օր